Ձեր հայրենակիցներ, հերթական հաղորդումն է, որ օգնելու է մեզ ճանաչել մեր հայրենիքը, ավելի լավ ճանաչել։ Մեր նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ ես ներկայացրել եմ Սյունիքում ողջի գետի վտակներից մեկի հովիտը, Գեղի գետի հովիտը։ Ներկա հաղորդում նույնպես Հայաստանի Հանրապետության սահմանների մեջ գտնվող մի տարածաշրջանին եմ ուզում նվիրել։ Դա Տավուշի մարզում մեր ոսկեպար, սահմանամերձ ոսկեպար շատ հայտնի գյուղն է, որը բավական ընդարձակ տարածքներ ունի, հանդամասեր, անտառներ, և այդ ամբողջ տարածքը բավական հարուստ է, ամենատարբեր թե հուշարձանների տեսակների առումով և թե ժամանակագրական ընդգրկումով, ուրեմն բավական հարուստ է պատմական հուշարձաններով։ Եթե Երևանից ոսկեպար ուրեմն այցելելու լինենք, ճիշտ 180 կիլոմետր մայրուղով ընթանալով կհասնենք ոսկեպար, ուր որ նախ և առաջ հենց ճամփեզրին, նոյեմբերյան, դեպի նոյեմբերյան գնացող ճանապարհի ուրեմն եզրին, աջ թևի վրա, կանգուն պիտի տեսնենք 7-րդ դարի Խաչաձև գմբեթավոր հորինվածքով մի եկեղեցի։ Այս եկեղեցին 1970-ականներին Հայաստանի Հանրապետության խորհրդային տարիներին, այսինքն հուշարձանների պահպանության և օգտագործման գլխավոր վարչության նախագծային գրասենյակի ջանքերով, ուրեմն այն ժամանակներում ստեղծվել են նախագիծ և իրականացվել են վերականգնման աշխատանքներ, որի շնորհիվ էլ մինչև հիմա եկեղեցին կանգուն և բավական լավ վիճակում է, բայց ճիշտ սահմանի վրա է և երբեմն էլ սահմանի մոտ գտնվելու պատճառով նաև երբեմն հրետակոցվում է, գնդակոցվում և նաև այս իմաստով էլ այնքան էլ անվտանգ չէ այցելելը։ Ոսկեպար գյուղը դարերի ընթացքում, ինչպես որ մեր շատ-շատ բնակավայրեր մեր հայրենիքում, տարբեր պատճառներով իր տեղը ոչ հեռու տարածքի վրա փոփոխել է։ Օրինակ, հին ոսկեպարը գտնվում է ներկայիս ոսկեպար գյուղի դեմ հանդիման, ավելի ուրեմն հարավահայաց լանջերին, մեղմ թեքություն ունեցող հարավահայաց բլրալանջերին։ Իդեպ ներկայիս ոսկեպարը իր դիրքով ճիշտ հյուսիսահայաց է, մի բան, որ մեր պատմական բնակավայրերի համար փոքրինչ խորթ իրողություն է։ Մեր նախնիները ընդհանրապես բոլոր մեր գյուղերը ստեղծել են, եթե տեղանքը դրա հնարավորություն տալիս էր, ձգտել են համենայն դեպս ստեղծել և գոյացնել գյուղերը լեռնալանջերի կամ սարալանջերի հարավահայաց փեշերին։ Դա հնարավորություն էր տալիս ավելի ձմեռները ավելի մեղմ անցկացնել, ավելի հեշտ հաղթահարել ձմռան ամիսները։ Բայց այսօրվա ոսկեպար ուրեմն ճիշտ հյուսահայաց է, որի դեմ հանդիման, ինչպես ասացի, կա պատմական ոսկեպար գյուղի
շինատեղը, այսինքն գյուղատեղին, որ շատ հազիվ են նշмарվում տնատեղերը, եւ բայց ավելի լավ վիճակում է, քան ինքը գյուղատեղին, հին այդ գյուղի գերեզմանոցը։ Ահա այստեղ 12-րդ դարից մինչև 19-րդ դարի կեսերին հասնող խաչքարեր, խաչքարերի պատվանդաններ, տապանաքարեր, վերջին շրջան տապանաքարեր, նաև արձանագիր, մասնարապես 1803, 1805, ուրեմն 17 դարի սկզբների մինչև արձանագիր տապանաքարեր կան։ Այս գերեզմանոցը, ընդհանրապես ցանկացած բնակավայրի գերեզմանոցը, կարծես այդ բնակավայրի անձնագիրը լինի։ Եվ տվյալ պարագայում էլ այս գերեզմանոցը բացառություն չի, եւ իր շնորհիվ միանգամից իմանում ենք, որ առանց ընդմիջման հին ոսկեպարը փաստորեն գոնե մի 800 տարի, մոտարապես 7-800 տարի գոյություն է ունեցել։ Գոնե 12, առնվազն 12-րդ դարից մինչև 19-րդ դարի սկզբները։ Ներկայիս ոսկեպար գյուղում կա, ուրեմն, թե հին, թե նոր գերեզմանոց։ Հին գերեզմանոցը գյուղամիջում է։ Եվ այս հին գերեզմանոցը սկիզբ է առնում կամ տեղում պահպանված տապանաքարերը, տապանաքարերից ամենահները վերաբերում են 19-րդ դարի 60-ական թվականներին, այսինքն 1860-ական թվականներից է սկսվում։ Եվ սա հենց ինքնին հուշում է, որ ներկայիս ոսկեպարը, թե ասենք մոտավորապես, որ տարիներից է ծնունդ առել, այսինքն հին ոսկեպարից փաստորեն 19-րդ դարի կեսերին բնակչությունը փոխադրվել է ներկայիս ոսկեպար, եւ այդպես ծնունդ է առել ներկայիս գյուղը։ Նոր ոսկեպարի կամ ժամանակակից մերորյա ոսկեպարի գերեզմանոցում, որտեղ արդեն, ինչպես ասացի, ամենահին տապանաքարերը 1860-ականներից են, հետարքիր են թե արձանագրությունները, եւ թե մանավանդ տապանաքարերին առկա պատկերախանդակները։ Մի ամբողջ խումբ, կարելի ասել, որ կան տապանաքարերի մի ամբողջ խումբ, որոնք բոլորն էլ ունեն հեծյալների պատկերախանդակներ։ Որոշ պատկերախանդակներ էլ հետարքիր են ժամանակի տարազի առումով, հանգուցյալ լինի կին թե տղամարդ, ամենայն մանրամասնորեն պատկերված է հակու կապը, եւ ուրեմն տարազի ուսումնասիրության առումով էլ այս տապանաքարերը որոշակի հետարքություն են ներկայացնում, բացի գյուղի նախնական ազգատոհմերի անունները եւ տարբեր ուրիշ մասնագիտություններ, այս տեսակ տեղեկություններից բացի, զուտ պատկերագրական իմաստով էլ գերեզմանոցը հետարքիր է։ Դուրս գալով գյուղից, փորձենք հիմա այցելել, կարծես, գյուղամերձ հուշարձանները հերթականությամբ, սկզբից գյուղին ավելի մոտ գտնվողները, եւ կամաց-կամաց մենք այս կերպ կսկսենք հեռանալ եւ հասնել գյուղի ամենահեռավոր հուշարձաններին։ Ուրեմն գյուղամերձ հուշարձաններից նախ պետք է հիշատակեմ Ղազանչու ժամ անվամբ հայտնի այն ավերակ եկեղեցին, որ գյուղի հարավ արևմտյան եզրին է։ Սա իրենց ներկայացնում է միանավորին վածքով մի մատուրանման շինություն, որից մի փոքր էլ նույն ուղղությամբ հեռու մի մենավոր թևավոր խաչ կա, կիսով չափ վնասված, բայց դեռևս հիմնական մասով պահպանվում է։ Գյուղի հարավ արևելյան ուղությամբ մոտարապես այնքան հեռու, որքան Ղազանչու ժամը, մեկ այլ եկեղեցի կա, հորիվածքով էլ կրկնում է նախորդին, այս տեղանքը կոչվում է Գոմաձոր, եւ եկեղեցին էլ Գոմաձորի եկեղեցի։ Իր վիճակով կարելի է ասել, որ մի քիչ ավելի լավ վիճակում է, քան Ղազանչու ժամի եկեղեցին, նա գրեթե ավերակ էր, իսկ սրա պատերի մնացորդները դեռ ավելի կանգու միջակում են։ Դեպի արևմուտք, եթե ոսկեպար գետի հունով վեր, ուրեմն գետի հոսանքին հակառակ վեր բարձրանանք, նախ ջրի վրա, գետի վրա կանգուն վիճակում կգտնենք մի միաթռիչք կամուրջ։ Սա
ոսկեպար գետի վրա պահպանված միակ կանգուն վիճակում մեզ հասած միջնադարյան կամուրջներից է։ Հավանական ժամանակաշրջանը 16-17 դարերով գուցե կարելի է թվագրել ըստ իր կառուցողական շարվածքային առանձնահատկությունների։ Կամրջից ոչ շատ հեռու նորից գետի հունով վեր ջրի ձախ ափին, ափից ընդամենը երևի հազիվ մի 100 մետր հեռու, քարահարկ եւ ամբողջությամբ պահպանված, միայն իր հարկերը հավանաբար ժամանակին փայտից են եղել, ուրեմն փտել են եւ թափել, եւ ուրեմն հարկերը գոյություն չունեն, բայց շենքը արտաքուստ քարահարկ բարձրությամբ կանգուն է։ Սա մի իշխանական ապարանք է, քառանկյուն հատակագծով, ուրեմն 4 հարկանի մի կառույց է եղել, ամենայն հավանականությամբ 13-րդ դարի շինություն, եւ ես ենթադրում եմ միայն, իհարկե հավելյալ ուսումնասիրությունների կարիք ունի, արձանագրություններ չեն պահպանվել եւ շատ դժվար է այս իմաստով ստույգ մի բան ասել, բայց ես ենթադրում եմ, որ դավանանքով հայ քաղկեդոնական դավանանքին պատկանող ուրեմն իշխանի տունն էր սա, ապարանքը, դղյակ ապարանքը։ Ինչու եմ այսպես ենթադրում, որովհետև այս իշխանական ապարանքից ոչ շատ հեռու շարվածքային առանձնահատկությունները կրկնող, իսկ հիմնական հատկանիշը նա է, որ իշխանական ապարանքը կառուցվել է աղյուսի եւ անմշակ քարի համակցմամբ։ Ուրեմն այս նույն շարվածքը կրկնում է մի փոքր գետի հունով ավելի վեր, Թավ անտառի մեջ գտնվող վանական համալիր, որի եկեղեցին, որ 25 մետրը 40 սանտիմետրը, այդքան մեծ չափ ունի, ուրեմն 25.4-ը 18 մետրի վրա մոտարապես լայնությունն էր այդքան, ահա այս հսկա չափերի եկեղեցի կա, բրգաշար կիսաբոլորակ աշտարակներով հզորացված շրջապարսպի ներքո, որը կառուցվել է նույն շինարվեստով։ Եվ այս շինարվեստի նույնությունը հուշում է, որ սրանք համաժամանակյա կառույցներ են, մի դեպքում պաշտամունքային, մյուս դեպքում աշխարհիկ։ Եվ քանի որ վանքը, որ տեղացիներին հայտնի է Բերթավանք անվամբ, ինչու որտեվ շրջապարիսպը Բերթ է հիշեցնում եւ Բերթի ներսում է փաստորեն, ուրեմն ունի պահպանված հատվածներում այն, ինչ որ մնացել է, ասեմ, որ այս եկեղեցին բավական վատ է պահպանվել խորհրդային տարիներին 30-40-ականներին, մերձակա թուրք գյուղացիները եկել են եւ քանի որ վանքը աղյուսաշեն էր, թոնիրներ կառուցելու համար քանդել են, ժամանակի մեջ սպառել են վանքի մեծ մասը, փաստորեն քանդել եւ յուրացրել են աղյուսը, վանքի շինանյութը, եւ այս ձեւով փաստորեն մեծ չափով վանքը վնասվել եւ քայքայվել է,
եւ դրա համար առանձին հատվածներ են պահպանվել ներկայիս, բայց հատվածներից խորանին մոտ հարող հատվածում մինչև հիմա սվաղի շերտի վրա որնանկարների հետքեր կան, մնացորդներ, որնանկարներ, որոնք իրենք էլ իրենց հերթին հար եւ նման են ոչ հեռու գտնվող Կիրանց վանքի որնանկարներին, այսինքն կրկնում են նույն մշակույթն է, նույն արվեստը, եկեղեցին էլ նույն սկզբունքներով, ինչ որ Կիրանց վանքը, իսկ Կիրանցի վանքը մենք իմանում ենք, որ հայ քաղաքեդունական վանքերից մեկն էր մեր հյուսարևելյան Հայաստանի, եւ իհարկե Կիրանցի վանքը զիջում է չափերով, ավելի փոքր է, քան Բերդավանքի եկեղեցին, բայց ուրեմն այս ամեն փաստերը, նաև մշակումները, քարերի, օրինակ քիվերը, քիվա գոտիները, ինչպես Կիրանցի վանքում, այնպես էլ այս վանքում, վանք Արուսաշեն է, բայց քիվերը քարից, եւ այն էլ քանդակազարդ, եւ այս ամեն լուծումները, գեղարվեստական թե կառուցողական, մեզ բավարար հիմք են տալիս ուրեմն հասկանալու, որ մենք գործ ունենք հայ քաղաքեդունական մի վանքի հետ, իսկ ինչ վերաբերում է քարահարկ իշխանական ապարանքին, ապա շինարվեստի նույնությունը մեզ հուշում է, որ նույն ժամանակի կառույց այս ապարանքը նույնպես թերևս մի հայ քաղաքեդունական իշխանի էր պատկանում։ Ոսկեպարի տարածքում դեպի գյուղից դեպի հյուսիս արևմուտք մոտ 4 կիլոմետր մոտարապես հեռավորության վրա մի ժայռոտ լեռան գագաթին, գագաթը, որ շատ փոքր մակերես ունի, բայց ամրացված է, ինքը արդեն բնականից բավականին դժվարամատչելի տարածք է, բայց այնուամենայնիվ դրանով հանդերձ այն հատվածները, որ խոցելի են նկատվել, դրանք էլ ուրեմն հզորացվել եւ ամրացվել են կրաշաղախ պարիսպներով, անմշակ քարով եւ կրաշաղախով իրականացված պարսպապատեր ունի, որ տեղ-տեղ պահպանվել են եւ հասել մինչեւ մեր օրերը։ Այդ բերդը տեղացիներին հայտնի է կորաբերդ անվամբ։ Ենթադրում եմ, որ շարված կա առհասարակ զարգացած միջնադարին է վերաբերում եւ դժվար է կոնկրետ մի դար ասել։ Դրա համար ավելի մի քիչ մեծ ընդգրկում եմ ստիպված իբրև թվագրություն մատնանշելու, բայց ենթադրում եմ, որ 10-ից 13-րդ դարերի միջակայքի բերդերից, միջնադարյան բերդերից մեկն է։ Ոսկեպար գյուղից մոտավորապես նույնքան հեռու, որքան կորաբերդը, բայց այս անգամ Ոսկեպար գետի աջ կողմի անտարապատ լեռնալանջերին կա մի հին գյուղատեղի իր եկեղեցով, որ տեղացիներին հայտնի է կլապաններ անվամբ։ Կլապաններ մի քիչ, ես ենթադրում եմ, կալապան բառն է, որ սղված տեղական արտասանությամբ կլապան են ասում, թե չէ մարդ այդ ավտոմեքենայի ինչ-որ մի դետալ է պատկերացնում այդ խոսքը ասելուց, բայց ենթադրում եմ, որ կալապան խոսքն է, որ կրճատվել է։ Ինչևէ, կլապաններ կամ կալապան գյուղատեղիում կա մի միանավ հորինվածքով շինարվեստը կրկնում է նախորդ եկեղեցների շինարվեստը, այսինքն անմշակ քար, կրաշաղախ, այս նյութով կառուցված եւ ամենաշատը 1.5 մետր բարձրությամբ պատերը պահպանված մի եկեղեցի կա եւ գերեզմանոցի մնացորդներ, հետքեր, ուրեմն ահա այստեղ եւս եղել է գյուղատեղի։ Եկեղեցին ամենայն հավանականությամբ 16-17-րդ դարի կառույց, այսինքն ուշ միջնադարյան եկեղեցիներից մեկն է։ Վերջապես, եթե Ոսկեպար գետի հունով էլ ավել բարձրանան, Բերդավանքից էլ, որ Բերդավանքը ինքը արդեն մոտ 5 կիլոմետր գյուղից հեռու է, երևի նրանից էլ մոտ 2 կամ 3 կիլոմետրի չափ նորից գետով դեպի վեր բարձրանանք, դարձյալ գետի ձախակողմյան անտարապատ լանջերից մեկի, ուրեմն հրվանդանաձև երկարած լեռնաճյուղի վրա պիտի գտնենք եւս մի վանք։ Սա արդեն զուտ հայ առաքելական վանական համալիր է, բաղկացած հյուսիսից հարավ ուղությամբ ձգվող շարքով, միմյանց ուրեմն հաջորդաբար
հետևող 4 պաշտամունքային կառույցներից, դրանցից 3-ը հենց եկեղեցիներ են։ Իսկ վերջինը, ամենահարավայինը, ավելի մատուր է, դամբարան մատուրի տպավորություն է թողնում, բայց նորից խորան ունի։ Եվ ուրեմն 4 պաշտամունքային կառույցներից բաղկացած մի վանական համալիր է, որ տեղացիներին հայտնի է Ջուխտակ եղցի անվամբ։ Չգիտեմ ինչու Ջուխտակ, որովհետև իրականում Ջուխտակ, այսինքն զույգ, մինչդեռ այդտեղ, ինչպես ասացի, 4 եկեղեցիներ կան, մատուր եւ 1 մատուր եւ 3 եկեղեցի։ Այսինքն անվանումը, որ ժողովրդական անվանում է, վանքի պատմական անունը ոչ Բերդավանքի պարագային, ոչ Ջուխտակ եղցու պարագային, վանքի պատմական անվանումները մեզ չեն հասել։ Իսկ ժողովրդական անվանումներ փաստորեն իրականության չի համապատասխանում, որովհետև տեղում ոչ թե 2, այլ 4 եկեղեցիներ կան։ Եկեղեցիների որմերը հարուստ են խաչքարերով, այսինքն եկեղեցիները կառուցելու ժամանակ տեղում եղած գերեզմանատան խաչքարերը իբրև Սուրբ Մասունք յուրացվել են եւ որպես շինանյութ են գործածվել, բայց բոլորը օգտագործվել են եկեղեցիների արևմտյան ճակատներում եւ խաչքարերն էլ փաստորեն իրենց ավանդական դիրքից չեն շեղվել այդ կերպ, որտեւ երբ որ խաչքարը, որ կանգնեցվել է երեսով դեպի արևմուտք եւ ագուցվել եկեղեցու արևմտյան ճակատում, փաստորեն իր դիրքը, իր ուղղությունը պահվել է ինչպես որ պետք է եղել։ Գեղաքանդակ խաչքարեր են, նաեւ արձանագիրները կան սրանց մեջ։ Դրանցից մեկ օրինակ ունի հետեւյալ արձանագրությունը. Ես Փիլիպոս եւ Աշոտ եղբայրին կանգնեցակ ըսխաչս բարեխոս մեզ եւ ծնողած մերոց։ Ուրեմն երկու եղբայրներ, որ իրենց ծնողների եւ իրենց հիշատակի համար կերտել են մի խաչքար, որ եկեղեցիներից մեկի արևմտյան ճակատում է։ Ջուխտակ եղցի վանական համալիրում մեծ արժեք է ներկայացնում մի թևավոր խաչ, որը ունի բազմատող արձանագրություն, թևավոր խաչը ցավոք սրտի, թե ինքը կոտրված է եւ թե տեղահան, բայց իր երկու բեկորները վանքի տարածքում են եւ դրանցից մեկի վրա բազմատող արձանագրություն կա, որից որ իմանում ենք, որ այս թևավոր խաչը կերտվել է 1272 թվականին, այս 13-րդ դարում, իսկ արձանագրությունը մեզ ավանդում է հետևյալը. Թվին ՉԻԱ, այսինքն հայոց թվականով կանի 721, որին պիտի գումարվի անվերապահորեն 551-ը, որպեսզի մերօրյա թվականը ստանանք, եւ ուրեմն 1272 իշխանության աթաբակ Սադունին ես Հասան Թորն ականջա կաղնեցի, սա տեղանուն է, ոչ թե մարդու անուն, որտեվ, բայց ասում է Թորն ականջա կաղնեցի, ամուսին իմ խոշապ, դուստր քայքայված մասեր կան, կանգնեցակ ըսխաչս եւ մատուցակ ընծայուկ, եւ էլի ինչ-որ ճնջված հատվածներ, ինչևէ աթաբակ Սադունի կողմից իշխանության օրոք կանգնեցված մի կոթողի հետ գործ ունենք, և կոթողն էլ ինքը թևավոր խաչ է։ Ջուխտակ եղցի վանական համալիրի հարավային ծայրին գտնվող մատուրի առջև երկու կեսով կոտրված և մատուրի պատին հենած մի գեղաքանդակ խաչքար կա, որ այս խաչքարը փորձեցինք համակարգչով վերակազմել և դրանով ավելի, ուրեմն, ստացանք ճիշտ իր այն տեսքը, թե ինչպիսին է ժամանակին եղել, երբ որ դեռ կոտրված չէր եւ իր տեղում կանգուն էր։ Ոսկեպար գյուղի տարածքում մեծ ու փոքր ուրիշ հուշարձաններ եւս կան, սակայն այն նշանակալի մասը, որ եթե մեր զբոսաշրջիկները, արշավականները արդեն ունենում լինել ոսկեպարում եւ արժեր տեսնել, հենց այս հիշատակածս հուշարձաններն են։ Ես արդից օգտվելով ուղղակի նաև նշեմ, որ սրանից մի քանի տարիներ առաջ, ավելի ստույգ 2013 թվականին, մի ծրագրի շրջանակներում, ուրեմն սոսմշակույթ էր կոչվում այդ ծրագիրը, մենք առիթ ունեցանք
ձեզ ներկայացրած այս հուշարձանները տեղում այցելել, հնարավորինս ուսումնասիրել, որի արդյունքում նաև հրատարակվեց այս երկլեզվյան գիրքը, Ոսկեպարի պատմական հուշարձանները վերնագրով, որը որ վստահ եմ նրանք, ովքեր կուզեն տեղում տեսնել այս հուշարձանները, մինչ ճամփորդությունը կարող է ուղեցույցի և ուղղակի օգտակար կարող է լինել տեղերը գտնելու իմաստով և ուրեմն նախնական տեղեկատվությամբ զինված լինելու իմաստով, այս գրքի պարունակությունը կարող է այդ գործում օգտակար լինել։ Շնորհակալ եմ, մի շնորհ հանդիպում։